շատ տպավորված եմ բոլոր տաղավարներից, քանի որ բոլորը ճիշտ ձևով ներկայացնում են առողջ ապրելակերպը, որը պետք է ճիշտ պահպանել։ Ինձ դուր է եկել այն տաղավարը, որտեղ սովորեցնում են, թե ինչպես ճիշտ լվանալ ատամները, որպեսզի հետո խնդիրներ չառաջանա։ Ես չգիտեի ճնշում չափել, բայց ինձ բացատրեցին, թե ոնց պետք է ձեռքի դիրքը լինի, ոնց պետք է չափենք, թե ոնց է ճնշումը առաջանում։ Ես սովորել եմ իմանալ, թե ոնց են ստուգում սրտի աշխատանքը այստեղով։ Ատամները ամեն երեկոյան, առավոտյան պետք է մաքրել։ Եթե մենք փրկում ենք ինչպես փակենք մեր բերանը եւ ինչու է պետք փակել մեր բերանը, որովհետեւ բերանի խոռոչից վտանգավոր մասնիկները կարող են դուրս գալ մեր բերանից եւ անցնել դիմացինին։ Ես խորհուրդ կտամ իմ հասակակիցներին, որ շատ գազավորված ըմպելիք չխմեն եւ անառողջ սնունդ չուտեն։ Եվ չուտել չիփս շատ, քանի որ դա շատ վնասակար է, եւ ապրել առողջ սննդով։ Առողջ ապրելակերպը միայն սննդակարգի եւ ատամները լվանալու, քնի, մնացած բաների մասին չէ, այլ նաեւ նրա մասին, որ պետք է ունենանք լավ տրամադրություն։ Իմ կարծիքով մարզական խաղերը շատ հետաքրքիր էին, այնտեղ շատ հավես էր, երեխաները շատ ուրախ էին։ Շատ ուրախ անցավ այս միջոցառումը ու հույս ունեմ, որ ելի կմասնակցեմ այսպիսի հետաքրքիր միջոցառումների։